Բարոն Մարոյանը փակնից դի ժամանակ ինձ ասաց, որ ես չպետք է նման հայտարարություն անեմ, եւ ես ասացի, որ եթե նրանք շարունակեն շահարկել հարցը, ապա ես էլ շարունակելու եմ օրինակներ բերել, թե նրանք ինչպես են քաղաքական դիվիդենդներ հավաքում գերիների հարցի շուրջ, եւ բերեցի հերթական օրինակը։ Շաբաթներ առաջ սոցիալական մեդիայում սկսեց տարածվել մի լուր, թե Ադրբեջանի իշխանությունները հայ ռազմագերիներին ստիպելու են քայլել ռազմական շքերթի ժամանակ։ Այս լուրը կառավարությունում տեղի ունեցած խորհրդակցության ժամանակ մենք քննարկել ենք ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչի հետ, ինչպես նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչի հետ փակ ֆորմատով, և հարցրել ենք, որքան արժանա հավատ է այս լուրը։ Նրանք ասել են, որ հետազոտություն են կատարել, և այս լուրը միայն սոցիալական մեդիաների տիրույթից է ծագում, և ամենայն հավանականությամբ հայկական տիրույթում ծագած սոցիալական, այսինքն ապատեղեկատվություն է։ Ես նաև թե Երևանիստին պարոն Մարոյանին ուղված իմ խոսքում, թե հանրային իմ հարցազրույցներից մեկում շեշտել եմ, որ մենք իհարկե կարող ենք պնդել, որ Ադրբեջանի իշխանություններից հնարավոր է ակնկալել ցանկացած տիպի ռազմական հանցագործություն, բայց այնուամենայնիվ շքերթի ժամանակ ռազմագերիներին ստիպել քայլելը զարհուրելի հանցագործություն է, և կարելի է օրինակ փակ նամակի միջոցով տեղեկացնել այս մասին միջազգային դերակատարներին, այլ ոչ թե այդ մասին հրապարակում անել, հաշվի առնելով ռազմագերիների հարազատների զգացմունքները։ Այսինքն այդ մասին բարձրաձայն աղաղակելը կամ փակ նամակով գրելը միջազգային դերակատարի տեսանկյունից նույն ազդեցություններ ունենալու, էլի նամակը կարդալու էին, էլի դիմելու էին Ադրբեջանի իշխանությունների, ասելով, որ չհամարձակվեք նման քայլ անեք։ Եվ ընդհանրապես ասել եմ, որ դա նույնպես ձև է, այսինքն ինքը խնդիրը հանրայնացրեց, այսինքն ամենալուրջ աղբյուրը, որը այդ մասին խոսել էր երբևէ, ազգային ժողովի պատգամավորը դարձավ, և հետո հերոսաբար այդ խնդիրը լուծեց։ Սա իհարկե դուրս չեկավ պարոն Մարոյանի, և նա ազգային ժողովի ամբիոնից երեկվա փակ նիստի ժամանակ ինձ անվանեց ադրբեջանասեր և թրքասեր, իսկ Տիկին Սամսոնյանը այնուհետև հայտարարությունների ժամին նույնը կրկնեց արդեն բաց ֆորմատում։ Սա է այն ամենը, ինչ տեղի է ունեցել։ Բնականաբար, այո, իհարկե, սա, այո, և ես երեկոյան պարզաբանեցի Facebook-յան գրառմամբ, որ հնչած սուտը ընդամենը ձև է փակ նիստի համար, մեզ պատժելու համար։ Այ տեսեք, դուք նիստը փակ եք անում, հետևաբար ես նիստից դուրս կգամ, և ձեզ կվերագրեմ մի սուտ միտք, դե հիմա եկեք դրա տակից դուրս եկեք։ Սա է ողջ… Այո, ասել են, ուրեմն կարող էին ասել, ասել են այդ սուտը և կարող էին ասել։ Ես կարծում եմ, որ երևակայությունից դուրս է, հա, այն հոլովակները, որոնք որ պատտվում են գերիների մասով, դրանից հետո որևէ ազգային ժողովի պատգամավոր նման բան ասեր, թե մեր գերիներին լավ են վերաբերվում, այսինքն այս վերագրումը չի կարող հիմք ունենալ որևէ։ Երեկ Անջանի Քոչարյանի ելույթը, որ նշեց, որ երկխոսության պետք է գնալ հաղթողի հետ, այսինքն Ադրբեջանի հետ, դրանից հետո, այո, ենթադրություններ կան, որ նաև այս ամենը դրան գնալու, այդ ճանապարհով գնալու քայլերից մեկն է, այսինքն պետք է մոռանալ այն, ինչ որ տեղի է ունեցել։ Դա մանիպուլատիվ մեկնաբանություն է։ Հայաստանի Հանրապետությունը մարդու իրավունքների եվրոպական դատարանում բոլոր դեպքերի կապակցությամբ, որտեղ կան հստակ ապացույցներ, որտեղ մարդու իրավունքների ոտնահարում է տեղի ունենում, խոշտանգումների դեպքերի կապակցությամբ բոլոր դեպքերը արձանագրում է և դիմում է դատարան, և մյուս գործիքակազմից էլ նաև միջազգային հնարավոր կոկ տվի, և լրիվ առանձին հարց է այն կարևորագույն խոսակցությունը, թե մենք ինչպես ենք տարածաշրջանում պատրաստվում ապահովել կայուն խաղաղություն։ Այս երկխոսությունը մեր հանրության հետ մենք պետք է ունենանք, սա բնավ չի նշանակում 88 թվականից ի վեր տեղի ունեցած զարհուրելի հանցագործությունների մասին պատշաճ ընթացակարգերով խոսելու և դրանց համար արդարություն պահանջելու հետ։ Այս երկու հարցը իրարից տարանջատել է հարկավոր։ Տիկին Կարապետյան, իսկ Ադրբեջանի հետ հնարավոր է երկխոսության միջոցով հարցերը լուծել։ Ես մի դրվագ ընդհանրապես կմատնանշեմ, օրինակ հիմա անհետ կորած զինվորների աճյունները դուրս բերելու համար մեր զինվորականները ռուս խաղապահների և ադրբեջանցի զինվորականների հետ աշխատում են, որպեսզի այդ փոխանակումը տեղի ունենա և դուրս բերումը տեղի ունենա։ Հիմա սա մենք անենք, թե չանենք, խոսենք, թե չխոսենք։